Դերասան Գրիգոր Դանիելյանի «Կինը» երգչուհի Հռիփսիմե Ելինյանը հազվադեպ է ներկայացնում իր ընտանիքի անդամներին և խոսում նրանց մասին։ Այս անգամ նա ինստագրամի էջի սթորի հատվածում առաջին անգամ հրապարակել է քրոջ, Նաիրա Ելինյանի լուսանկարը և գրել է. Վերջապես, քույր. Նշենք, որ Հռիփսիմեն թեև ակտիվ է ինստագրամյան հարթակում, սակայն հարցազրույցներ չի տալիս։ Վերջին շրջանում նա կտրուկնի հարել է, նա սկսել է լրջորեն հետևել սննդակարգին և հետևողականորեն այցելում է մարզասրահ։